Nagli će nekak s tim granicom. Ena vagu dan či. Ajde. A jo. Gabriel ste ozeta na stavu. Gabriel ste ozeta. Ampe suda. Devine basın eskom. Ուզում ես առաջնգի։ Մի քիչ առաջնգի, քանի հաստա։ Հա, մի քիչ գնա։ Լավ, նոր վեք է սա, բան է թան։ Հելեք, ընգեք առաջ, որ նկարեմ, ընգեք առաջ ուրեմը։ Գնա, լիլ։ Հա։ Կշեց։ Լև, կշեցինք։ Դու մեզ չսպասես, լավ ես մտածել։ Arag. Hep mi engi? Հա, հետև նա, ես չկա։ Ապե, ապե։ Հպում էր տեսար։ Check.